Երախտիկներ ունենք ծանրոց ջումից, նոր վիդեո նկարահանեցի սանմինի վերաբերյալ, հիմա ձեզ ցույց եմ տալիս մյուս ծանրոցը, սա շիլակի տոպա, գինը 1000 դրամ, 970 քանիսը, ու ինձանից էլ այդ դրամով եմ պատվիրում, միշտ բարձր կուրսով ագնում, երևի մի 1050 դրամի կարգի։ Բայց վետեպեի քարտով, որ պատվիրում էինք, շատ լավ էր լինում, ես դոլար էի գցում, իսկ ես Իդրամինը, ID բանկի քարտը, ինչն էլ քարտ են տվել, դա չունի, պիտի դրամ գցես, ինքն էլ ավտոմատ է չենջ անում, ես ինձ էի ուզում ժողովուրդ ապակի լինի, տենց ավելի ուդոբնի աշխատել, ես ընթացքում ես իմ շիլակի նյութերը բոլորը պլաստմասային, տոպ կոտ, այս նույն տոպ կոտը Ռոզալինդի ունի նաև կաուչուկովի, հենց այս սրվակով, կաուչուկը մի քիչ թանկ էր, բացի դես կաուչուկովի պլաստմասի շշով ունեմ, եթե հիշում եք, ես վիդեո ունեմ նկարահանած, ու Ռոզալինդից, քանի որ գոհ էի, որոշեցի նաև պատվիրեմ այս տեսակը, բացի այդ համ հարմար վրցին կլինի կսելու համար, համ էլ հարմար, նու տեսեք, ես որ պլասմասը թաթախում ես պիտի կսես, ինքը սենց անդատ ընգնում է, իսկ ապակին ինքը ծանրության հաշվին հեշտ աշխատելը, դիզայնը ինչ խոսք, փաթեթավորումը շատ լավն է սրա մեջ, նու կարար մի հատ էլ այսպիսի բան լիներ, որ ապահովության համար ապակի աչ ճարտվի, պլասմասն էլ է ճարտվում, չնա ճակումը, հետո սրա մեջ ինչպես միշտ ուսա, ինչ-որ առաջի հայացքի շատ լավն է երևում, դիզայնի մասին եմ խոսում, այս նույնը տոպ կոդը կաուչուկովի, Ռոզալինդ 10 միլի, հիմա բացենք, բացվիր, չի բացվում, ուսավ եմ հիշողությունը կհերիքի ես այնը կարահանեմ, շատ դժվար բացվեց, ձերքերս ցավաց, նու ջրիկոտը, իմ ունեցած տոպերից ամենա ջրիկն է, ջրիկ տոպի հետ աշխատելը, նու բազայի հետ էլ շատ դժվարա, բայց հիմա կպործենք հասկանանք, ես հիմա իմ մնացած նյութերն է բերեմ, ծուցտեմ, ահա, եկավ իմ նյութերը, ոնց դնենք, որ մնաս, ուրեմը, այս տոպը մեկ, տոպ մեկ, տոպ երկու, և տոպ երեկ, այս տոպերի հետ ուզում եմ համեմատեմ, տեսնեք, էլի, ոնց հա, հիմա, այս տոպերը իրանք, ինչ հակոչվում, հոյս, շատ պինդ են, հա, ջրիկ չեն հեշտակսելը, այս է Ռոզալինդի իմ հայտնի ֆիրման, որ այդ կան գովում է, նու տոպը ասել եմ, մի տեսակ խամրածա, այդ չի դուրս գալիս, բայց բազայից շատ գոհ եմ, ես Ռոզալինդին շատ գոհ եմ, կաուչուկովի բազայից, մյուսը, այս 30 միլի ագրած, բայց չեմ պատկերասում է, որ 30 լինի, մի բան ասամ, այս դեվի շշով 30-ն էլ, այս դեվի շշով 10 միլին է, նույն չապ եմ ոգտագործում, գուցե սրանք ջրի կասապին է դրանից, այս Ռոզալինդից գոհեմ, այս նույն Ռոզալինդից կար կաուչուկովի, բայց քանի որ սենց կաուչուկ ունեի, էլ կաուչուկ չպատվիրեցի, կաուչուկն է մի քիչ թանկ էր, 10 միլին էլի սրա գնի չապ էի տալու, ահա, հիմա ես ձեզ ցույց տամ իմ տոպերը, ես այդ հոտը տենամ, հոտ ունի, վրցին եմ ուզոր շոտ հարմար վրցինը, հա, հոտ ունի սիրիետն իրենց, լծրածը, նորմալ լծրածը, այսենց, ոչ շատ ջրիկավ էլ շատ պինդ, կարող է և իրա հետ ավելի հեշտ աշխատեմ, չեմ իմանում, ինձ նաև հետաքրքիրա իրա փայլը,
Այմա վրձինը շատ ուտոպնի է, ու այս շիշը կմնա հիմնական իմ տոպերի շիշը, նրանք կթափեմ, բայց սա կթողնեմ, ու հետո ես կլցնեմ սրա մեջ։ Ինձ մի հատ սենց շիշ պետք էր, որովհետև ես միշտ այս ձևեմ որոշ է պատվիրեմ, սրանք էժանա լինում, ու հետո կլցնեմ շշի մեջ, բայց սրանք այդքան ուտոպնի չի էլի, այս պլաստմասը։ Հիմա ասեմ, ինչը չի ուտոպնի։ Օրինակ, եղունգի վրա աշխատում եմ, տեսեք, ուզում եմ սենց վրձինը մի փոքր մաքրեմ վրայից, պիտի անպայման ես սա բռնեմ, նոր անեմ, եթե ես սենց անեմ, ինքը դե թեթև ա, պլաստմասը ընկնում ա, այդ առումով աշխատելուց մոսոր ուդոբնի չի, հասկանում եք, իսկ սրա հետ ես հանգիստ կարամ այս սենց անեմ, ու կսեմ իմ յոնգի վրա։ Ես էսպես, ինձ շատ դուր է տալ, գիտեք, ինքը շատ ցնտ ուտոբնի է, գիննել ոնց որ խանութում որ լինում է թանկ շիլակի նյութեր, ոնց որ դրանցից լինի։ Հիմա, սա բավականին պինդ է, տեսեք, նա լավ ջրիկ է, ես իմ վերջի վերցրած ռոզալինդը, սա շատ պինդ է, ու այս պինդ տեքստուրաների հետ աշխատել է հեշտ է, որովհետև այս կուտիկուլայի հատվածներում չի գալիս լցվում ու ցախ մտնում մսի մեջ։ Հաջորդը սա, սա էլ է պինդ, չգիտեմ էր էվ ումա ձեզ, սա էլ է պինդ տեքստուրա։ Մի բանի ասեմ, եթե շատ տաք տեղ է տեղա լինում, սրանք պճանում է, չորանում է, կաչուկ ու տենց չէ, բայց այս սրանք մի տեսակ այսինց բաներ առաջանում, ես վառարանի մոտ եմ մրսում է այդ տեղ եմ արել, ինքը տաքացել է, տենց մի քիչ պճացել է, շիլակի նյութերը միշտ տաք տեղից հեռու դրեք, կամ մի անգամ է գնացի պատշգամբում էի ուզում անեմ, արև ընկած էր, մի անգամ չիլակիս նյութը չորացավ, ես էսպես, և ես մյուս տեսակն է ցույց տամ, այ, արի, արի, սա էլ իմ կաուչուկն ասենց ծամոնի պես, որ ժելեի պես ձգվում ա, սա էլ լավ պինդ ա, մի խոսքով, ես էսպես, սրանք շատ պինդ են ու իրանց հետ աշխատել է նենց նրանով է հարմար, որ այս կուտիկուլայի հատվածներում չի լցվում, շատ ջրիկը լցվում է, իսկ սա արդեն տեսակ բավականին ջրիկ էր։ Հիմա որպեսի փորձենք, տեսնեմ լավ ա նստում, լավ չի նստում, ես ինչ կանեմ, քանի որ իմ ձեռքին հիմա շիլակ կա, տոպն էլ ուզում եմ փորձել, մի փոքր այսինց կխարտեմ, որպեսի տոպը մնա վրան, եթե նրա վրա կսեմ, այսպես առանց խարտելու կսեմ, այս փափուկ մասով եմ խարտում, միանգամից սիրուն կլպվելով դուրս կգա, տեսնենք, շատ չենք անում նուրբ շարժումներով, իմ իջալոց եթե տեսնում եմ մի քիչ խամրել է եղունգները, շատ աշխատանը շատ ու բուրկաներ եմ արել, էլի տենց խարտում եմ, որպես ամբողջը չմաքրեմ վրայից, տոպն եմ թարմացնում, լավա, վսյո, այլ բանի հետևից չենք ընգնում, ինչ եղով, այ, հիմա կսում ենք մեր, բայց ես ջրիկը մի քիչ ավելի կսելուց է հարմար, իմ իջալոց, այլուտես որ լավ հեշտ է կսում եմ, ինքը ջրիկ անենց երևում, բայց կսելուց շատ ուդոբնի է, սա ավելի առակ կսվեց, կան են պինդ տեսակները, այդ պինդն էլ մի քիչ շատ ես չարչարվում հարթացնելու վրա, բայց տեսեք լավ չխարտեցի, ես սպիտակ նյութ հերեկա վրան,
Չէ, ինքը ջրիկոտա, բայց հեշտ տարածվեց եղունգի վրա, բացի այդ սկուտի կոլաների հատվածը չեկավ։ Հիմա տանենք լամպիտակ չորացնենք։ Արդեն ժամը 5-ն է գալիս, բայց այսօր ոչինչ չեմ կերել, չեմ խմել։ Այս լամպն ենք փորձարկում սրանից առաջ, որ վիդեոյի նկարի։ Հիմա տեսնենք չորանում է թե չէ։ Կներեք, սա հեռու դնեմ։ Միշտ լամպից հեռու դրեք շիլակի նյութերը։ Սրանից առաջ սան մինի լամպն էի նկարահանում ու ձեզ ասացի, որ մի հատ վիդեո կնկարեմ, տեսնենք չորացնում է թե չի չորացնում։ Հա, ժամն էլ փաստորեն, այ տեսեք, խառնել էի։ Նա ինքը ավտոմատ էր անջատում, հիմա պիտի ժամը ես պահեմ, գոնե 1 րոպե։ Այդ առումով ուդոբնի չի։ Սլաքով ժամ պիտի ունենաս, մի րոպե ժամ պահես։ Այ, չէ, ես խորհուրդ չեմ տա ամեն դեպքում սրանից պատվիրեք, եթե պատվիրում եք, օրիգինալը պատվիրեք, ես լինքը կտեղադրեմ, որ հանկարծ սանի մինին չպատվիրեք։ Իսկ այդ Ռոզալինդի նրա խոսի զայդ կնստումը, այս Ռոզալինդի տոպը բավականին ինչ դուր եկավ։ Ոնց որ չորացած կլինի էլի։ Չորացած թե չ։ Չի չորանում։ Չի մոսկանում, ոնց որ չի չորանում, թե լիպքի սլոյ ունի։ Այդ կես բան։ Եղնա, որ լիպքի սլոյ ունի, դա պիտի մի հատ սպիրտով վրայից մաքրես։ Իս Ռոզալինդի դիզայնը շատ դուր եկավ։ Երևի մի հատ տոպը բազան կպատվիրեմ։ Իրա բանն է կա, պրայմերը, այս նույն շշով, բայց ես փոքր շիշն եմ պատվիրել, փոքր շիշը կլորավուն է։ Եթե պրայմերը ինձ դուր եկավ, մեծ շշով կպատվիրեմ։ Պրայմերը, դիգիտրատորը, այս դիզայնն ու այս սրվակը շիշը ինձ շատ դուր եկավ։ Մեկ րոպե անցավ։ Հիմա ես մի ձեռքով դժվար, այլ ես ասպիրտով կմաքրեմ, տնանք տեսնենք չորացել է թե չէ։ Այ աղջիկներ ջան, չեմ հասկանում, ես տոպիցա թե սրանիցա, ես ի՞նչ ա, ես ի՞նչ ա։ Ես ամի հատ է վրա այդ տոպ գնամ, տենանք ինչ ա լինում։ Փաստորեն չհասկացած, չորացրես թե տոպն էր վատը, թե ես մատով շուտ էսպես վրան արեցի։ Լավ, ես մի հատ է տոպ կսեմ վրան, մի հատ է չորացնենք, տենանք ինչ ա լինում։ Հիմա նորից եմ չորացնում, սա չորացնեմ, վրճացնեմ, միանամ ձեզ, տեսնենք ինչ ա լինում։ Մեկ րոպե ու մի քիչ լավ էլ, հիմա տեսնենք։ Աղջիկներ ջան, չորանալը ոնց որ թե չորացել ա, ոնց որ չէ, այսինքն չորացել ա։ Հիմա տեսեք խնդիրը ինչում ա, ոնց որ թե տոպի խնդիրն ա, կամ սենց կարող ա վրայից, որ ուղակի նորից կսեցի, դրա համար ա այդ էֆեկտը, բայց տոպը ոնց որ ինքը տենց փայլուն էֆեկտ չունի։ Հետագայում նորից վիդեո կնկարահանեմ, ես հիմա այս մյուս եղունգից վրա էլ կանեմ ուրիշ տոպ ու էլի ձեզ կասեմ չորացավ թե չէ։ Այստեղ ամեն ինչ չոր է, բայց մատվի էֆեկտ ունի, տեսեք, կնկատեք, որ սա ավելի փայլուն է, քան սա։ Եթե տոպը եղավ խամրած փայլուն, ասենց, չգիտեմ, ու լիպքի սլոյ էլ ունի այդ տոպը, հաստատ խոր չեմ տա, վերցնեք։ Նու դիզայնը ինձ շատ դուր եկավ, բայց ինքը չէ։ Հիմա այս եղունգներից վրա նորից կանեմ, նույն ձև, ու տենանք տոպի խնդիրն է, թե լամպի։
Սիրելի աղջիկներ, ուրեմն այս ձեր այս մատիս արել եմ այս իմ օգտագործվող տոպը, այս մյուսին նորից փորձարկելու համար արել եմ սա։ Հիմա լամպի տակը չորացնեմ, նորից կմիանամ ձեզ, տեսնենք խնդիրը ինչու՞մ է, գուցե այս մատի հետ ինչ որ խնդիր եղավ, կարող է պրոբլեմ չկա։ Հիմա ես երկուսն է փորձարկում եմ, ու ժամ եմ պահել, մի րոպե, հետո նորից միանամ ձեզ, տեսնենք ինչ ալինում։ Այ, աղջիկներ ջան, մի րոպե ու կես պահեցի, հիմա տեսնենք։ Այս նորն եմ փորձել, այս հինը, երկուսի փայնն է լավն ասեն ծերևում։ Երևի ես մեկը սկզբից շուտ հանեցի մատը, այսպես դրեցի դրամը լավ չեղավ։ Հիմա նորից դուք ենք մատով, սա լիպկի սլոյ ունի, տեսեք, սենց մատըս իսկ սա չունի։ Հիմա ես սա սպիրտով կմաքրեմ, տենանք, երևի տոպի խնդիրն է, չորանալը նորմալ չորանում է։ Այ, աղջիկներ ջան, արդեն հոգնեցի, ոնց էլ հա, չեմ հասկանում, դեռ գիտեք, բայց փալը ինձ տենց դուրս չեկավ այդ Ռոզալինդի, ես այդ ձելնի հետո վիդեո կնկարահանեմ, հիմա չեմ հասկանում, ես լամպի խնդիրնա, տոպի խնդիրնա, չգիտեմ, ես արդեն որ սկզբից մինչև որ սկսեմ շիլակ անելը, հիմա վրայից անելով է կարող այդ ճիշտ ցույց չի տալիս, ես կասեմ, լավն էր թե չէ։ Իսկ այն, որ լամպը էլի չորացնում ան, ինչ չի, որ չի չորացնում, չորացնելը չորացրեց, տեսեք, չորա, վերջ, փայլը ինձ այդ Ռոզալինդի տենց դուր չեկավ, ինձ, բայց այն, որ կօգտագործվի կգնա, իսկ այն մյուս ավելի մատչելին, սա, որ չեմ հիշում, կարծեմ մի դոլար է, չկար, շատ լավ փայլ ունի։ Վերջ, չորացնելը լամպը չորացնում է, ուղղակի պիտի առանձին ռոպե պահեք, որպեսի վստահ լինեք, ուդոբնիչի, այս լամպը հեչ ուդոբնիչի, բայց հետ եթե պատենտա ինքը կարա նրանից վատ լինի, դրա համար խորտ չեմ տա, այս լամպից վերցնեք, վերջ,